հենակներ կամ անվասայլակ եւ փորձել այդ թեքահարթակներից օգտվել։ Այսքան, այնպես որ մանկասայլակով կարող։ Թեկուզ մանկասայլակով ես որպես մայր չեմ կարող իմ բալիկի հետ մանկասայլակով օգտվել այդ թեքահարթակներից։ Առաջին ոլորտը բնականաբար հաշմանդամության հետ կապված, բոլոր մյուս խոցելի խմբերի հետ կապված, նաև մենք ունենք Արմանի հետ որոշակի ծրագրեր եւ առաջարկներ, որոնք պետք է ներկայացնենք արդեն իսկ երբ հաջողությամբ արդեն մենք կարողանանք ընդգրկվել ավականու մեջ իրականացնելու շատ տարբեր նախագծեր, Արմանի հետ կցանկանային տալ հնարավորություն ունենա այդ մասին խոսել, բայց ինձ համար ամենա ցավոտ հարցը դարձ այդ հաշմանդամության հոգին է, բայց ես նաև որպես լրագրող դուրս մեր ամսագրի շրջանակներից իմ բլոգում, այլ լրատվամիջոցներում բազմիցս բարձրացրել եմ, սկսած մեր քաղաքի աղբահանության, լուսավորության, շինարարական մոռմերի խախտումներից, սկսած ավարտած ջրահեռացման խնդիրներով։ Դուք այս քաղաքի բնակիչներ եք եւ նկատած կլինեք, որ երբ անձրև է լինում, ինչ է կատարվում մեր քաղաքում, որտեղ ոչ մի տեսակի այդ լուկերը, խողովակները ոչինչ նորմալ չի գործում, բայց չէ՞ որ սա 21-րդ դարն է եւ մենք ապրում ենք կարծես թե մայրաքաղաքում։ Շատ խնդիրներ կան եւ ես որպես այս քաղաքի պարզապես քաղաքացի բնակիչ սրտացավ եմ եւ փորձել եմ ինչ որ մի բան փոխելու։ Իսկ այն, որ մարդիկ կան մտածում են, որ անի քոչ հարը լրագրող, ենթադրենք լավ շատերը փող շահարկեն իմ մալեքենի լինելու հանգամանքը, ինչ կարող է անել կամ ինչ գործ ունի քաղաքականության հետ, նախ ես ցանկանում եմ այդ մարդկանց հիշեցնել, որ ավականի լինել դեռ չի նշանակում լինել քաղաքական գործիչ, որովհետև ավականի ցուցակում կարող են ընդգրկել պարզապես շատ ակտիվ գործող տարբեր ոլորտի քաղաքացիներ, ովքեր պատրաստակամ են ինչ որ մի բան օգուտ քաղաքի փոխելու, եւ ի վերջո տարբեր բաժիններ եւ տարբեր կառույցներ կա, սկսած մշակութային, կրթական, ավարտած շինարարական, իրավական, տնտեսական, այսինքն պարտադիր չէ, որ դու անպայման մասնագիտությամբ քաղաքագետ, դիվանագետ կամ տնտեսագետ լինես, որպեսզի կարողանաս ինչ որ բան քո քաղաքի համար անել։ Այնպես որ այս առումով նա չեմ կարծում, որ եթե ես սկսեմ զբաղվել ավականու գործունեությամբ, ուրեմն ես արդեն իսկ քաղաքական գործիչ եմ։ Այնպես որ թող բոլոր այն մարդիկ, ովքեր անհանգստանում են այդ առումով, հանգիստ լինեմ, որովհետև ես դեռևս քաղաքականություն մտնելու հայտ չեմ ներկայացել, բայց ինչպես նշեցի, դեռևս ես պարզապես որպես ակտիվ քաղաքացի գուցե եւ հայտնվեմ քաղաքային իշխանություններում, բայց դա ըստ իս դեռևս քաղաքականություն չէ։ Հասկանում եմ, որ մեր իրականությունը մարդիկ ամեն բան քաղաքականության հարթությամբ են գնահատում եւ դատում, բայց ըստ իս պետք չէ այդքան նեղացնել շրջանակը։ Իհարկե մեր կյանքը ամբողջը կախված է քաղաքականությունից, եւ մենք ուզենք թե չուզենք, մենք ներգրավում եւ ներքաշվում ենք քաղաքականության մեջ, բայց եթե նաեւ այդ դիտանկյունից ես չեմ կարծում, որ եթե ավականի ես, արդեն իսկ ուրեմն քաղաքական գործիչ ես։ Ճշտազատ ձեր ինձ համար վերջակելու դրած չի նախագահական ընտրությունների, որտեղ ինչպես բոլորը գիտեք, ես մեկ այլ պրոցեսի դերը ընդհանում է Ռաֆի Հովհաննեսյանի, ես ճանաչում եմ որպես ինքս անձամբ մասնակցել եմ ընտրություններից, առաջին շարքերում եմ եղել, վերահսկում եմ 28 տարածքը, եւ այն ինչ որ կատարվել է հանրապետության բոլոր մյուս քաղաքներում, նույնպես մարզերում նույնը կատարվել է Աբովյանում, եւ դինենք Աբովյանում հաղթեցին քաղաքում, նկատի ունեմ գյուղերում կատարվեցան ինչ որ ամենուր կատարվեց, չհասցրեցինք իհարկե նաեւ մարդկային ռեսուրսներ չպավարարեց, որպեսզի կարողանանք վերահսկել, եւ արդյունքում 70% ընտրատեղամասերում հաղթած թեկնածուն ընդհանուր 28 ընտրատեղամասի արդյունքներում այդ հաղթանակը այդպես էլ ոնց որ հաղթանակ չդարձավ, իհարկե ցավում եմ։ Այսօր հիմնական խոսակցությունները գնում են Ռաֆի Հովհաննեսյանի բացատրելիս շուրջ, ինչ կարող է դարձել, ինչ կարող է դարձել, չի։ Ես կարծում եմ, որ դա նույնիսկ պայքարի ձև է, եւ կարծում այն խնդիրը, որը պետք էր ապացուցել, Ռաֆի Հովհաննեսյանը արդեն ապացուցեց,
Հետևան արդարությունը, որ մենք կնդրեցին կենտրոնական ընտրական կազմի ժողովում, հետո տատարաններում և սահմանական տատարանում չգիտանք այդ ամենը, որ սահմանական տատարանի պատասխանը միակ բանը, որ ինձ մոտ տպավորել, որ իրանք ժամանակ չունեն, որպեսզի դեր աշխարհ կատարեն, այլ պատասխան ինձ մոտ ինձ չէ հիշում կամ իրանց արձագանքը. Երբ հաջորդ քայլերը ես օրինակ հույս ունեմ, որ ամեն դեպս ինքը նաև ապացուցեց ռազմավարությունը, որ իշխանությունները հերթական անգամ այսպես ցուցադրում են, որ իրենք պատրաստ են գնալու երկխոսության, բայց իրականում այդ երկխոսությունը չի կատարվում, որովհետև իրանք կարծես թե ոչ բան չեն առաջարկում, միակ բանը, որ առաջարկը եղավ, դա ցանրական բարեփոխումների խորհուրդը ղեկավարելն էր, բայց ես չեմ կարծում, որ ժողովուրդը իր ձայնը տվել է Ռաֆի Հովհաննիսյանին, նրա համար, որ ինքը խոստացել էր, պետք է ցանրական բարեփոխումների խորհուրդը ղեկավարի. Վերջո այն խոսքը, որին հավատաց ժողովուրդը, իրենց պարունակում էր խոստում, որ ինքը իսպահ պետք է բացառել կոռուպցիան, նվազեց նիստվերային տնտեսությունը, աշխատավարձ մթոշակները բարձրացնի, փոքր միջին բիզնեսին աջակցի և շատ-շատ ուրիշ բան է։ Այդ դրա համար էին նրան ընտրել։ Եվ այս ընտրությամբ ես կարծում եմ, երբ որ Պարամյան 26-ում կամ այդտեղ մշակում են որոշ առաջարկներ, որ պետք է ներկայացնեն Ռաֆի Հովհաննիսյանին և իր թիմին, պետք է ելնեն այդ դրանից, ինչ առաջարկեն, որը որ ընդունելի լինի և իր կողմից և ժողովրդի կողմից, որովհետև երբ որ Սերժ Սարգսյանը ասաց, որ Ռաֆի Հովհաննիսյանը ասաց, ես դուրս գամ, ինչ ասեմ, ես ենթադրում եմ, որ հենց դա, եթե ասել իհարկե Ռաֆի Հովհաննիսյանը դա, ես կարծում եմ, որ հենց դա այն նկատի ուներ, որ ես ելնեմ ժողովրդին ինչ ասեմ, ժողովրդից առաջարկում եմ ծանրական բարեփոխումների խորհուրդ, ղեկավարին, ուրա մենք հաղթեցինք դեպինացինք տներով, լուրջ չի և պետք է ավելի լուրջ մոտենալ ես հարցին։ Ես օրինակի համար կոչ կանեմ, որ Ռաֆի Հովհաննիսյանին ամսի 36-ից հետո ինքը դադարեցնի իմ այն ցանկությունը, որ ինքը դադարեցնի ացադուլը, որովհետև մինչև ապրիլի 9-ը իրոք պետք է ուժ և ես կարծեմ, որ ապրիլի 9-ը իրոք կմիայն օրը և որ ժողովուրդը վերջնականապես կկանգնի և կասի հեռացեք։ Ժառանգության հնարավորությունները սպասվողությունները մինչպես է գնահատում, իսկ բոլոր ընդդիմադիրները կարծեք, թե պատկանում են, ինչ ասենք առաջի գոնե երկրորդ ես ոչ մեր ժառանգության, այլ ընդհանուր ընտրությունները կարող ենք գնահատել, որովհետև ինձ համար ամեն ինչ կորոշի ապրիլին և դրան հաջորդող օրերը, որովհետև եթե մենք չկարողացանք հաստատել այդ արդարությունը չվերականգնել, ի վերջո քաղաքապետի ընտրությունները մեր մեծաշոր ոչ մի բան չի փոխվել, որովհետև նույն մոդելը հաստատ օգտագործեն, իմանալով հանդերձ, որ անպատիժ են մնալու և արդյունքում ոչ մի բան չի փոխվել։ Այսինքն եւ քաղաքապետի ընտրությունները եւ հետագա բոլոր ընտրությունները, որպեսզի լինեն իրոք ազնիվ ժողովրդավար և ցույց տան իրական ընտրությունը, պետք է այս նախագահական ընտրություններով այդ դրա սկիզբը դնենք։ Մենք վերջով հաստատենք այդ արդարությունը։ Ես կարծում եմ, որ նույնիսկ ապրիլից հետո, եթե ստացի այնպես, որ Ռաֆի Հովհաննիսյանը գա իշխանություն, հույս ունեմ, որ որպեսզի ապացուցի իր հաղթանակը, իրենք քայլեր կձեռնարկեն, որ բացվեն այդ ընտրատեղամասերի թերթիկները, այսենք որ պարտերը, արդիկները, որպեսի ցույց տան, որ իրականում ոչ են դեր ունեցել։ Իսկ ես կարծում եմ, որ ժողովուրդը պետք է որոշի, իհարկե հասկանում եմ նախորդ ընտրություններից ելնելով այդ դարպոցը, որ այնքան էլ ժողովուրդը չի որոշում, բայց իմ խորին համոզմամբ, եթե ժողովուրդը իսկապես ցանկանում է մի բան և նա համախմբված լինի,
կհասնի արդյունքի եւ ես կարծում եմ որ մինչ օրս մեր երկրում չեն լինում արմատական փոփոխություններ որովհետեւ ժողովուրդը համախմբված չէ եւ որքան էլ կամ մեծ ալիք դժգոհության ընդվզման եւ կան շատ-շատ մարդիկ թե նրանք ովքեր մասնակցել են դիտությունների եւ թե այն բավական մեծ տոպոս կազմող քաղաքացիներ ովքեր չեն մասնակցել դրությունների եւ բոյկոտել են նախագահական դրությունները Ես կարծում եմ անգամ այս պարագայում երկա շատ մեծ թվով բնակչության զանգված, ովքեր դժգոհ են, չեն համաձայն չեն այս իշխանությունների վարած քաղաքականության հետ, անգամ այդ զանգված անհիմադիր համախմբված չէ։ Եվ ես կարծում եմ, որ մեր բոլոր չարիքները, մեր բոլոր անհաջողությունները գալիս են հենց այդ համախմբված չլինելուց։ Եվ ես կարծում եմ, որ մենք արդյունքի կհասնենք միայն այն դեպքում, եթե համախմբենք, եթե մենք իսկապես ցանկանում ենք, որ ինչ-որ բան մեր երկրում փոխվի։ Մենք պետք է ինչ-որ մի բան անենք հանուն դրա, որովհետև այն փոքր զանգվածը, որ դուրս է գալիս հրապարակն էլ, եթե մենք անգամ դա որակում ենք փոքր զանգված կամ այն մարդիկ, ովքեր համացանցում նստած են ինչ-որ մեկնաբանություններ գրում և քննարկումներ ծավալում, ես կարծում եմ դա բավարար չէ։ Այնպես օրինակ, եթե ես որպես քաղաքացի խոսեմ, ոչ թե որպես մարդ, ով գուցե ներգրավվի այս զարգացումներում, ես կարծում եմ, որ եթե մարդիկ չեն ուզում, որ իրենց համար դու ինչ-որ բան անես, ունենք ես չեմ պատրաստվում, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես չեմ պատրաստվում, որևէ մեկին ասել ընտրեք մեզ կամ ընտրեք ինձ, ոչ, ես չեմ ասելու նման բան, դուք ուզում եք մենք ձեզ համար աշխատենք, ես աշխատող մարդ եմ, այո, ես տեսակով այդպիսին եմ, ուզում եք, որ մենք ձեզ համար աշխատենք, իսկ ես կարծում եմ, որ բարև Երևան ցուցակում կան շատ-շատ մարդիկ, ովքեր իրենց աշխատանքով, իրենց կյանքով ապացուցել են, որ իրենք աշխատող մարդիկ են։ Ուզում եք մենք ձեզ համար աշխատենք, ընտրեք մեզ։ Չեք ուզում մենք ձեզ համար աշխատենք, խնդրեմ, որովհետև որևէ մեկին կներես, Արջան, չես կարող որևէ մեկին հավոզել կամ պարտադրել, գիտեք մենք լավն ենք, մենք ամենալավն ենք, մենք ամենալավը կաշխատենք, մենք ամենաանթարն ենք, ամենաժողովրդավարն ենք, ընտրեք մեզ։ Արդեն մարդիկ պետք է իրենք տեսած լինեն, եթե իրենք գոհ են այս քաղաքային իշխանությունից, իրենց բավարարում է հազարավոր դրամներ ծախսված այդ դալանները, նկարազարդ, դրոշակները, նստարանները, որոնք որ շատ ավելի մատչելի գներով կարող էր արվել, և մենք ճանապարհին քննարկում ենք, թե ինչ է արվել վերջին տարիներին մեր քաղաքում, կարծես այգեպանության և նկարազարդման աշխատանքներից բացի խոշոր հաշվով ոչինչ չի արվել, բայց անգամ այն ինչ արվել է, արվել է շատ մեծ ծախսերով, փոխարենը մեր քաղաքը այնքան չլուծված խնդիրներ ունի, հիմնախնդիրներ, որոնց ուղղությամբ կարելի է ուղղորդել այդ գումարները։ Այնպես որ իմ համոզմամբ, եթե ժողովուրդը մի փոքր սթափ դատի և մի փոքր նաև հաշվարկներ անի և տեսանելի աշխատանքը վերածի նաև թվերի, կհասկանա, որ իրականում այն ինչ արվում էր զուտ ցուցադրաբար և ներկայացուցչական այդ ֆոնը ապահովելու համար, իրականում այն չէ, ինչ որ պետք է լիներ։ Այնպես որ ես պարզապես գուցե ինձ հետ համաձայն չլինեմ բարև Երևան ցուցակից շատ-շատ մարդիկ, բայց դա իմ կարծիքն է։ Ուզում եք ձեզ համար աշխատել, ուրեմն ընտրեք մեզ, ուզում եք այլ ուժ աշխատի, խնդրեմ, ընտրեք իրենց, թե այնպես չէ։